Այսպես հարկերի պարագամներ գվեր ամիանան և կսկսինք մեր երդը, ինչպես որ կիչ առաջ ներազագանի մեջ կսեի, այսօր ամեր կլխավոր թեման գվերապերի առողջաբահական աբահովակրության մասին և այդ աբահովակրության թաշնակցային օրենքին, բետական թաշնակցային օրենքին և այդ երգրի, այդ ներողություն, այդ օրենքի նահանգային գործադրություններու եղանակին մասին։ Խոսքը գվերապերի Affordable Care Act-ի մասին, որոն անբաշտոն անունը կամ զուգովրդական անունը կամ ավելի շատ գործածած անունը Obamacare է, որովհետև այդ ծրագիրը իրականացուց նախագահ Բարակ Օբաման իհարկե երկար դժվարություններ է հետ և բնականաբար երկար ուսումնասիրություններ է հետ, բայց վերջ ի վերջո Ամերիկայի Միացյալ Նահանգներու կործածիր իշխանությունը վավերացուց այդ մեկը, իսկ այդ բոլորը դեղի ունեցավ անշուտ 2014-ին, եթե չեմ սխալի 2014-ի սկիզբը և դարձավ օրենք։ Անշուտ յուրաքանչյուր նահանգ նաև ունի իր իրավասությունը իր նահանգային օրենքները իրագործելու և այս բարակային նաև այդ մեծ ծրագրի, ուրեմն Obamacare-ի կամ Affordable Care Act-ի իրագործումը յուրաքանչյուր նահանգի մեջ, նահանգ է նույնիսկ մեկ նահանգի մեջ մարզ է մարզ կամ քաունթի է քաունթի նույնիսկ կդարբերի, քիչ հետ կտեսնենք թե ինչու և ահավասիկ այստեղ մենք կխոսենք ուրեմն այս բարակային ACA, Affordable Care Act-ի գործադրության մասին Կալիֆոռնիայի մեջ։ Բոլորդ հավանաբար լսացեք այդ Covered California անունով ծրագիրը, որ փաստորեն ACA-ի ուրեմն անգլերենով exchange կգոչվի, դեսակմը կործածիր կամ կործագալ իշխանություններ և կործագալ և կործածիր դարբերակն է Կալիֆոռնիա նահանգի մեջ։ Ուրեմն Affordable Care Plan-ը, ACA-ը կամ Obamacare-ը թաշնակցային ծրագիրն է, իսկ յուրաքանչյուր նահանգ ունի իր իրագործման ծրագիրը այդ մեծ ծիրին մեջ և Կալիֆոռնիայի բարակային այդ մեկը կոչվի Covered California։ Անշուշտ երկու փարերը Կալիֆոռնիան նահանգինանն է, Covered, այստեղ հայերենով եթե ասենք ծածկված ճիշտ իմաստը չի դար, մեկ խոսքով աբահովվածի իմաստը ու դա և այդ առումով է, որ մենք կխոսինք այսօր, որովհետև Կալիֆոռնիան նահանգը և Affordable Care Act-ի Կալիֆոռնիայի դարբերակը, Covered Californian, ուրեմն հունլիս ամսվա ընթացքին հայտարարեցին որոշ հայտարարություններ կամ ըրին որոշ հայտարարություններ, որոնք իրենց հետ կբերեին համեմատաբար շատ ավելի թրական և հաջելի լուրեր, քան թե բացասական լուրեր, որոնց մենք տերևս և ականատեսները և ենթականները եղանք տերևս նախորդ տարիներու ընթացքին։ Առաջին հերթին ուրեմն Covered Californian գահայտարարել, որ ներեցեք 2020-ին հաջորդ տարվան համար, որը ընդամենը 4 ամիսներ հեռու ենք պաստորեն այդ դարի են, 2020-ի համար պրեմիում գգոչի չէ ինշուրնսի աբահովակրության այդ վճարումը, որ գգադարվի ընդհանուր գումարը թեր ուզ մասնավճարներով, բայց պրեմիում գգոչվի։ Ուրեմն այդ 2020-ի համար ըստ հայտարարության պրեմիումը պիտի բարձրանա նվազքան 1/100%-ով, 0.8/100%-ով և նույն հայտարարությունը նաև գսել, որ որոշ շրջաններում մեջ ավելի բագած քան 0.8/100, այսինքն 1000%-ը, ինչու չէ նաև որոշ շրջաններում մեջ, այսինքն աշխարհակրական շրջաններում մասին է խոսքը, դերևս նույնիսկ այդ պրեմիումները ոչ թե փոքր այդ չնչին սղաճ արձանագրեն կամ չարձանագրեն, նույնիսկ այդ պրեմիումը նվազելու հավանականությունը գա որոշ շրջաններու մեջ։ Հիմա դերևս ոմանք կմտածեն և այս ուրեմն ամենաչնչին 0.8-ը հավելումը ամբողջ այս վերջին դարիներու Obamacare և Covered California-ի պատմության մեջ ամենաչնչին պաստորեն հավելումն է, որ դեղի պիտի ունենա։ Մենք քիչ հետ կարիտը ունենանք նաև նյութի փերումով խոսելու նախորդ դարիներու հավելումներում մասին, այնպես որ մեզի համար հստակ կթարնա, թե ինչպես և ինչու այս մեկը ամենաչնչին հավելումն է։ Պաստորեն նույնիսկ կարելի չէ փախտադել այս հավելումը, որ դեղի պիտի ունենա 2020-ին նախկին դարիներու հավելումներուն հետ։ Ուրեմն այդ դվյալներու պերումով որոշ աշխարհակրական շրջաններու մեջ, Կալիֆոռնիայի մասին է միշտ խոսքը, որոշ շրջաններու մեջ մարդիկ պիտի նույնիսկ գարենան իրենց այդ պրեմիումը
մինչև իսկ 16 առ 100 դոգոսով նվազեցնել։ Աշուտ նաև հետաքրքրական է ոմանց համար, թե ինչու համար որոշ շրջաններում իջ կրնան դարբեր պրեմիումներ, դարբեր աբահովակրության ուրեմն սագեր նշանակվիլ։ Քիչ է ինչպես որոշին նույնպես կտեսնենք այս մեգուն, այս իրողության նաև բացատրություն, բայց շատ արագ հիմանքմանը ասեմ, որ որովհետև որոշ ինշուրերներ, աբահովակրական ընկերություններ ոչ բոլոր շրջաններում մեջ գործեն, ոչ բոլոր շրջաններում մեջ իրենց ծառայությունները և այստեղ ծառայություն պարային կանալ ճիշտ է, որովհետև վճարված ծառայություն է գմադուցեն։ Այնպես որ շրջանի շրջան փոփոխություններ պիտի տեսնվին, ինչ կվերապերի ուրեմն պրեմիումներու, բայց ամենաբարձր այս պարակային ամենաշատ հավելումը որտեղի պիտի ունենա, որ իրականության մեջ, ինչպես որ քիչ արացինք, Affordable Care կամ Covered California-ի պատմության մեջ, որը շատ երկար չէ, պաստորեն ընդամենը 5 տարվա պատմություն է, ամենաչնչին հավելումն է 0.8 առ 100 հավելում, որը նվազ կան 1 առ 100 են է։ Այստեղ նգա նաև մեկ այլ իրողություն, որ Covered California-ի դա կործո աբահովակրական ընկերությունները, ինշուրերները, թիվով 11-ին, եթե չեմ սխալիր, բայց այդ 11-ին 3-ը արդեն հայտարարած են, որ իրենք պատրաստակամություն, իրենց մատուցումները, իրենց, ինչպես որ ասի, ճակերդյալ ծառայությունները ընդլայն են շատ ավելի նոր և հավելյալ տարածաշրջաններու մեջ, Կալիֆորնիայի տարածաշրջաններուն մեջ։ Եվ իրենք շատ ավելի կորձոն և աշխույժ ներկայություն պիտի ցուցաբերեն այդ շրջաններու մեջ, ուր իրենք մինչև այսօր, մինչև այս տարի չգային։ Եվ ինշուրենսի պոլիսիներն, ինշուրենսի ընկերություններու, աբահովական ընկերություններու իրենց քաղաքականություններն են, որովհետև վերջի վերջո բոլորս նաև գիտակցենք, որ աբահովական ընկերությունները ոչինչ կնեն մեր սիրույն համար, ոչինչ կնեն մեր սև աչկերուն համար, ամեն ինչ կնեն միայն և միայն իրենց նյութական շահին համար։ Անշուշտ նաև մեզի համար պետք է այդ մեկը հասկանալի և ընդունելի լա, որովհետև վերջի վերջո անունք մեծ, շատ մեծ հսկա բիզնեսներ են։ Եվ միակ բանը, որ մենք գագնկալ ենք այդ իրենց շահույթներուն թիմած, դան մարդկանց այդ լիագադար ծառայությունը, որուն համացայն իրենք կոյադևեն, կամ որուն համար իրենք կոյադևեն, և ահավասիկ ուրեմն ինչպես որ գսեի, 3 մեծ ընկերություններ, ներարյալ ուրեմն Anthem-ը, Blue Cross-ը և այլն, քիչ հետ կանցրատարնանք նաև այդ մասին, հայտարարած են, որ արդեն իրենք 2020-ին սկսել իրենց կորձունեությանց և կորձարարության ծավալները պիտի ընդլայնեն, և այդտեղ պիտի ընդկրկվին նաև տարածաշրջաններ, Կալիֆորնիայի շրջաններ, որոնք մինչև այսօրս իրենց ծառայություններով և մատուցումներով կամ ծառայությանց և մատուցմանց մեջ ներառված չէին։ Եվ այդպիսով Կալիֆորնիայի ուրեմն փոնագիչներու 99 առ 100 այս պարակային աբահովակրյալ կամ աբահովակրվող փոնագիչներու 99 առ 100-ը արիտ պիտի ունենա ընդրություն կատարելու 2 կամ ավելի 2-3 որոշ նաև շրջաններու մեջ 4 աբահովակրական ընկերություններու ընդմեջ են, որտեղ որոշ շրջաններու մեջ մարդիկ նաև ունեին միայն և միայն 1 կամ 2, որոշ շրջաններու մեջ միայն 1 ընդրության արիտ, կար 1 ընկերություն, որ կործեր այդ շրջանի մեջ, և պետք էր իրենց աբահովակրությունը, առողջապահական աբահովակրությունը ըլլար այդ ընկերության հետ։ Այդ մեծերուն կողքին է նաև Kaiser Permanente-ն, որը բոլորիս ծանոթ հսկայական, բժշկական հիվանդանոցային համագարկն է, որը և միաժամանակ ինշուրեր է, աբահովակրող գոմն է, ինչպես նաև ծառայությունը մատուցող provider գոմն է, որ իրականության մեջ Kaiser-ին գուտա որոշ, ինչպես որ գսեն, առավելություն, advantage, որովհետև երբ ինշուրերը իրենք են և provider-ը իրենք են, իրենց համար շատ ավելի հեշտ է ամեն ինչ իրականացնել, քան երբ գիտեք, բոլորս հավանաբար անցած ենք այդ հանքրվանին, երբ որ դուք պիտի ինչ-որ թարմանումներու ենթարկվեք և յուրաքանչյուր քայլին համար approval կամ authorization, որ գսվի, պետք է աբահովակրական ընկերություն են, որ աբահովակրական ընկերությունը միայն և միայն financial institution է, ֆինանսական հիմնարկ է, բժշկական հարցերն այն կանալ չի հասկանալ, իսկ Kaiser Permanente-ն 2-ը միադեղ բերած է, և այդ մեկը շատ հրաշալի քայլ է, իհարկե իրենց համար շատ հրաշալի, շատ ճիշտ քայլ է, և այդ մեծերեն մեկնալ ուրեմն գսեի Kaiser Permanente-ն է։ Գիտեք, ինձ գիտեի, որ մեր Կովասնային ընդմիջումը արդեն ժամանակը հասավ, ամիջապես շատ արագ անցավ, և մենք Կովասնային ընդմիջումը ետ կշարունակենք հետաքրքրական մանրամասնություններ կան ներկայացնելու ցեզի։